Մի քիչ պետք է իջնենք ձեր ակցիան այն հատվածում։ Որևէ Կներեք, կարող ենք իրարու տեղի տալ։ Պարոն Բաբաջանյան, ինչու է Российская политика по отношению к Армении неприемлема. Մեր անվտանգությունը ապահովի, մենք խաղաղ ակցիա ենք իրականացնում, այստեղ որևէ անօրինական քայլ չկա։ Ոստիկաններ, սադրանքներ մի կազմակերպեք այստեղ, մենք խաղաղ ակցիա ենք իրականացնում։ Лавров, убийца! Фашисты! Вон из Армении! Лавров, убийца! Россия не миротворец! Россия торговец! Убийцы вон из Армении! Вон из Армении, убийцы! Фашисты! Ֆաշիստի! Նախարարության շենքի մոտ պատ են Հարգելի հետևորդներ, Кровавые лапки прочь от Армении! Չհասկացա։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին ոստիկանությունը երկու պատ է կազմել, փորձելով դուրս հանել այսօր բողոքի ակցիա իրականացնող քաղաքացիներին ԱԳՆ-ի բակից։ Քիչ առաջ ոստիկանության ներկայացուցիչը մոտեցավ ակցիա նախաձեռնող Արման Բաբաջանյանին եւ ասաց, որ այս տարածքը լքեն։ Այս պահին ոստիկանները փորձում են հեռացնել ակցիայի մասնակիցներին, նաև լրատվամիջոցներին են հրում։ Այս պահին հրելով ոստիկանները ուժ գործադրելով հեռացնում են ակցիայի մասնակիցներին։ Սա նորմալ է, դա։ Фашисты вон из Армении! Убийцы, предатели! Торговцы, миротворцы! Հայաստանի քաղաքացիների միայն հարգալից Մի փոքր։ Ապեր, ստես, մերին հանում եք են կողմ։ Այսինքն ինչ եք անել, մարդկանց Հանում եք, փողոց հանում եք, փողոց, փողոցով ներքև։ Ծառայողները ամեն կերպ փորձում են ակցիայի մասնակիցներին հեռացնել արտգործնախարարությունից։ Որտեղ դե մեր պահանջը ցույց տեք հոդվածը, որ գնա այս արանքից եկող։ Չկա այս պահանջը։ Ոստիկանի պահանջը չկա։ Ախպերը հետ գնա էլի։ Ես ախպեր ես քաղաքացի եմ։ Այդպես պահանջ Ես իմ քաղաքացի, ես տնալիքին թողել ես դեպը, գնաց հետևից Ես տես կանգնած եմ, ես կանաց չեմ խանգարում։ Ես կանաց չեմ էլ հպվում։ Դուրս եկեք, ժողովուրդ։ Դուրս եկեք, ժողովուրդ։ Ցույցը ազատ է։ Դուրս եկեք, ժողովուրդ։ Դուրս եկեք, ժողովուրդ։ Դուրս եկեք։ Դուրս եկեք։